ուզում ես անվճար մտնել Երևանի 10 ակումբներ եւ լիարժեք լիցքատափել, Ձեռքբեր Անելիկ Բանկի եւ Boom Ամսագրի համատեղ Boom Energy Visa Plastic Card. Աֆրիկյան էկզոտիկայից մինչ բրիտանական դասականի, իտալական ջերմությունից մինչ ճապոնական նրբաճաշակություն, լատինական դինամիկայից մինչ ֆրանսիական արդիականություն, ալպիական պարզություն, իսկ այս տարի 2012 սկանդինավյան հավաքածու, հանգստություն, մաքրություն եւ միաժամանակ գույների նուրբ համադրություն։ Համեցեք Կերամամարացի ծանոթանալու հերթական նորույթին։ Ուշիկի արտադրամասին անհրաժեշտ են առաքիչներ։ Ես որ ձեր հայտարարությունը կարդացի, չէ՞, ցինց մի անգամից հոգով մտքով մտա իս գործի մեջ։ Ամսվա վերջում ես տեսնեմ, որ խանութին կրկնակի հերրակի ապրանք եք տալիս։ Քեզ տալիս եմ 5 րոպե ժամանակ։ Տղուս, գտնես բերես։ Ոնցով ինքը տենց հոգնել էր այդ նույն դիրքից, ասեց, ոնց որ արձակի դիրքս փոխեմ, էլի կկապես, էլի։ Արի ասեմ, մխոյի հերն էր։ Լուրջ ես ասում։ Հա, ապեր, այն որ իրան չքնցրեցի, այդ էլ տեսել եմ, էլի։ Հա, այդ արդեն լավ չի։ Հա, ինչ պետք է իմանա, որ ես եմ եղել։ Կարևորը, որ մեզ արդեն գործի ընդունել են, համոճում։ Սրա մասին ապեր չարժի մխոյին ասել։ Մխոն որ իմացա, չէ՞, հորը կասի ամեն ինչ կանի, որ մեզ չընդունեն։ Ապելը մի լոպ է, ապել չէ։ Ես կեզ հիշեցի, որ դե եմ տեսել։ Որտեղ? Երեք, ռեստորանում, որ մտա լվացվում էիր, հիշեցիր? Հա, հա, հիշեցիր, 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 ծավտանում։ Ասում էի, չէ, դեմքը ծանոթա։ Ոնց, ես մենակ ռեստորան ես գնում, գագո, մեր ձերը փող չկա ծախսելու, դու ռեստորան ես գնում, ապեր։ Լավ, հաջողություն, աղբեր ջան։ Շոլես թող, կամաց ծերյա։ Արա, հո դու դարդ չես։ Ինչ ես խոսում, բաբջի, դու ուսում ես։ Գագբա, մենք փող չունենք հաց ուտելու, դու ռեստորանում ես հաց ուտում։ Արա, ես այդ ռեստորանում եմ արել այն գործը։ Քնածնելու։ Կոմոց, քանի անգամ քեզ ասեցի, որ ես ռեստորանում եմ արել։ Հա, հա, հիմա ասել եմ։ Հայ, հայ, բռնել եք դուս։ Հա, լավ, դե գագ, մի ջղայնացի, չէի ֆիքսել, որ այդ ռեստորանում ա եղել։ Հորա գագ, բայց դու ինչ լեզու ունես։ Ապեր, կամ պետք է լեզու ունենաս, կամ մեջք։ Ապեր, մենք էլ գործ ունեցանք, պատկերացնում ես, համո, պատկերացնում ես, մեզ էլ բախտ վիճակվեց ապրել մեր երկրում, արարել մեր երկրում։ Դե լավ, այն էլ չեն գաղթի։ Բագը մերոնց ասեմ, վերջի զանգիս կոստը ուղարկեն։ Ես էլ ասեմ, չէ։ Դու արա, քո ինչին է պետք կոստ, դու գրուշ չիք ես։ Գատ, բայց իրանց մոտ ինչի տենց ասեցիր, որ։ Դու որովհետև բերանը ջուր է իր առել կանգնել էր, որտենց չասեք ես գործի չեին ընդունել։ Ասում էի, չէ, այդ տղու դեմքը ծանոթա։ Գիտես իրան որ դեմ տեսել։ Որտեղ։ Հիշում ես, որ գնացինք ռեստորանեն գործարարի հետ հանդիպելու։ Այդտեղ։ Հա, այդ տղեն ինչ էր անում այդտեղ։ Ես մի մոմենտ դուրս եկա, որ լվացվեմ, տեսա լվացվող, ուղղակի դեմքը շատ տպավորիչ էր, տպավորվել է։ Լվացվելուց։ Հա։ Մենք ծանոթ ենք։
Չէ։ Դա ես արդեն հետաքրքիր է։ Լավ, քշի ցեղ։ Քշի-քշի գնացինք։ Շերջան։ Դոկտոր, մի խանգա։ Ուղղակի ուզում եմ իմանալ այն համբարձումը ինչ եք անելու։ Սատկացնեմ, թե բաստանում եմ։ Բաց դոկտորը։ Ես չեմ ուզում ստեղ սատկացի հոտ ընկնի։ Մակիաժ չանեմ, նոր բաստոն եմ։ Չէ։ Իրան առանց մակիաժ ավելի ասած։ Մենք միասին շատ բան ունենք կիսել։ Դեռ կհանդիպենք։ Իդ կիլերը կորև ու կորև, հե՞։ Ապե, զանգում եմ, սաղ համարները անհասանելի է։ Թե քու բրնես կիլերը ինչ պետի լիր։ Պետքա ուրիշ ճարեմ։ Պետքը պետքը է։ Բրուստիս, թեզեն պետի լի արդեն նենց, որ իրա զենքը իրա ուղեղ էլնի, ասկնեմ ես կարբի, թե ժողովուրդը հոգնել է զենք տենալուց, ժողում ես։ Հիմա ժամանակները փոխվել են, ով ամ վրա կրակում, որ… Չեն չի, որ էլ չեն կրակում, բայց դե առաջվանը չի էլի։ Մեր տղեկից մեկը Վարդանի մոտ աշխատում, չեղեզ իրա հլետես Վարդանին ես ինչ ուղում եմ կցիլ։ Ու է? Ես եմ։ Դու ով ես? Հաջիկն է, բայ։ Կներիք, որ Հաջիկը? Արի, արի, լտենամ ինչ էլի։ Իս բարև բան չկարը։ Բարի օր ձեզ տղեկ։ Հասիգամ տենամ ոնց ես։ Միշտ է ես չեմ հավատում, որ դու դրա համար ես եկի, բայց ապրես, ըստի։ Չէ դե, հերեքն ենց բանի մեջ էիր ընգել, դրա համար էլի, ոնց որ հասիկ կարողա… Ապենյակ, գործ չկա հլվուր։ Հա? Ես ասերպու ունասեմ կոֆե կգնի, չնայց դրա այդ խոսալ չի նմարը։ Հեսա ես կասեմ։ Հա դու ասա էլի, քու հետ ավելի մոտիկը։ Սերպուի! Սերպուն, միկ-միկ ուգնում այնի, ինչ ասմ այս յանում է, դրա համար իրան էլ կիպե։ Սիմա չի։ Իսկ սենց, շատ ա։ Բա ինչ ա։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև։ Համեցեք։ Չէ, լավ ա։ Բայ չէ, եկեք, միկի չպենք էլի։ Ոչ խանգարեցի։ Չէ, ընդհակառակը, մենք էլ ինձ մարդ էինք վանգարից, որ մի քիչ հետը շփվենք։ Դուք մխոյի հետ մի զորամ ասում եք եղել, հա։ Ավելի մոտ մի վաշտում էլի։ Ահա, մի վաշտում։ Ա, իսկ կպատմեք մի քիչ ձեր ծառայությունից, նենց հետաքրքիր է, չէ։ Հա, իհարկե։ Բայց ավելի կոնկրետ ձեզ ինչն է հետաքրքրում։ Դե, մի բան պատմեք էլի։
Հետո այդ սպան, որ ուզում էր այդ զինվորին պատժեր, ոնց որ ես մոտիկացա իրան, սպային էլի, ասեցի մի ռոպե, դե իմ հարգանքը բան ուրիշ էր էլի։ Սպան սթափվեց ու բաց թողեց էլի այդ զինվորին, ասեցի մի պատժի։ Չէ, դե ինչի պատժի, հիմա զինվորը մոռացել է էլի ենթաուձիքը կարի։ Մի խոսքով դուք ընդեղ լավ տղա եք եղել։ Ահ, բա ոնց, ինչ կլինի իրար, դույով խոսանք էլի։ Լավ, իսկ մխում ոնց ածառայել։ Լավ, շատ լավ ածառայել։ Լավ, իսկ քո ասածները ավելի շատ անցնում թե մխոյինը։ Պարզ չէր, որ իմ։ Քաջիկ, այսօր կգաս մեր հետ մանգանք։ Բայց այսօր ապերի բանակի քեֆն է։ Դերումը վաղը, հը քաջիկ, քո հետ շատ հետաքրքիրը։ Հա, իհարկե։ Դերումն ես քեզ վաղը կզանգեմ ու կասեմ, հա, քանիսին ու որտեղ։ Դուք տեղը որոշեք, ինձ ասեք, ես կգամ։ Քաջիկ, սուրճդ պատրաստ է։ Դե, պայմանավորվեցինք։ Պայմանավորվեցինք։ Բայց ինչի՞ տենց բան արեց Իրանուշ։ Լավ, նա տանենք մի քիչ հոգու այդ խաղը։ Չէ, էլի չէ։ Չէ, չկա։ Ես անումը, դիմըտ կտրվի։ Բայց գուշերին, Վարդանին հուզով հլչի ծնվել։ Առանց իմ իմանալու, ուրիշ տեղ չի երկես։ Ով, հարշուշկով, ոնց ասեք, Վարդան Զավենիչ։ Վարդան Զավենիչ, ժամանակ կա, կրնամ ավտոն լվարդան։ Եվ ուրես գնալու ասա։ Չէ, դեռ չունեմ գնալու, կսեմ, պրոստե եթե ժամանակ կա, կրնամ ավտոն լվալ տամ, մաքուր է։ Դու նշանածիդ հարցրել ես իր աշխատանքի մասին։ Ամբես օր ինքը չի աշխատի, էլի հիմի։ Ինչի՞։ Դպետ չէ, որ ինքը մի աշխատի, երբ որ պետք եղավ ձեզի անպայման ես տեղը կպահեմ։ Քեզ դու աշխատանք ընդես թափածա, երբ ասես կլնի, հա՞։ Ինքը պետք է աշխատի իմ մոտ։ Դենց ես ինձ ավելի ապահով կզգամ։ Արդեն Զավենիչ, ես չեմ ուզում ինքը աշխատի։ Իսկ ես ուզում եմ, որ դու կամ նշանածդ աշխատեք իմ մոտ։ Բայց դե աշխատեմ։ Ո՞ դե աշխատեք էլ իմ ելույթ ջան, դրա մեջ ի՞նչ կա։ Ցուցիկ դե կարքին աշխատում աղջիկա, այդ եք քաչանին կորում էր աշխատցնեն, ես ի՞նչ գործ ես գլուխ չան, հիմա աշխատեք էլ։ Դու գիրա ճանաչում ես։ Հա, ճանաչում ենք, ո՞ր չեն ճանաչում։ Բարդան Զավենիչ, իրար հետ ենք ծառայել ինքը։ Հետաքրքիր աստացվում։ Էդ թիկնա պահա եկավ, էդ դոկտր էլի, ասեց Վարդանը քեզ ազատում աշխատանքից, վաղվարից կարաս էլ չգաս։ Փողել չի տալու։ Դո չէ, հա, բայց դու սպասի ես բողոքելու է։ Դու չես բողոքելու։ Դու նորից պետի Վարդանի մոտ աշխատես, դու նորից պետի իրան համոզես, խնդրվես, չգիտեմ ինչ անես, որ քեզ էլի ընդունի աշխատանքի, հասկանում ես, ամեն ինչ պետի անենք, որ ընդունի, արա։ Է, հապաս չի ընդունի, չէ, ես էլ ժամանակ, որ քեզ ասում էի, պետ չի ազատելը, չլսեցիր ինձ։ Հիմա մենք պտի իրար այդ միատ լավ պլան մշակենք, մենք պտի նենցանենք, որ ինքը քեզ էլի ընդունի, ամեն ձև, պտի դու իրա մոտ աշխատելով, աշխատես մեր համար ճոգը մեզ։ Հա, բայց ես չեմ կարա եղը երկու տեղ աշխատեմ։ Արա, դու երկու տեղ չես աշխատում, արա, դու աշխատում ես իրա մոտ, բայց մեր համար, այսինքն
իր գործին վնաստելով դու արդեն մեզ օգուտ ես տալի, ճողը մեզ, ճոգիր։ Հատեց։ Սրանիս լավ բան չէր կարալ էր, արա ես գիտեի էին գլխիցիլ գիտեելի, որ քու հետ կարելի է հույսեր կապել։ Գնա պատրաստվի, որ էսօր գալու ես քեֆիս։ Կարելի, հա։ Դես քեֆի անուն լսեց, վերս ոտինը թուլցած եկավ, արի, արի, արի։ Չէ, ուղղակի խոսալու բան կար հետդ։ Արա ես չեմ հասկանում, դու կարող ես տանն ես ապրում, ինձնի շատ ես ստելնում, արա։ Կարող է արդեն գրանցման բանի տասովքի քեզ տենում, որ ես խաբար չկա։ Ես ալ գնում եմ, ուղղակի բան էի ուզում հարցնեի, դուք իմանաս էլի։ Ասա։ Երկու աղջիկը, որ հրավիրեմ սրճարան, մոտավորապես էլի, վրես ինչքան կնստի։ Մունդեղինն է աղջիկ մաղջիկը կպցրի արդին։ Ահա, սիմպաթիագային չես տենու։ Դու բավջե սուս մնա, բավջե որ մեզ երկուսից մենակ թողեր, լավ կներ։ Արա քաջիկ, ես չհասկացա, դու մոռացել ես ես ում հետ եմ տալի անում։ Դու ում հետ ուզում անի, ինձ բավջե չի հետաքրքրում հետ։ Լավ, լավ, վայ, սկսեք էլ երը կարող է իմ օջախը ձեր համար լեզվա կեղվի կենտրոնը։ Դե ասա ես գնամ էլի։ Արա դի դու էլ ենց հարց ես տելի, նայաց ինչ կատիգորիայի կաֆե եք եթեմ, նայաց քանի հոգով եք, ինչ կալիբրի աղջիկ են, ինչ պետք է պատվիրեք, հազար հարց կա, դες ոնց ասեմ, քջի ջանները։ Ասենք, իրեկա ծուրջ, յութու պաղպաղակ։ Արա դե էլի եմ ասում, նայած ուր եք եթեմ, նայած ինչ է, ոնց է, հազար հարց կա, դե դու դու խես մտածում, որ այդ աղջիկը քու նախատեսածը պետք է ընտրեն, կարող է ուրիշ բան պատվիրեն։ Կարող է մեկը մի հատ թանգանոց վիսկի է խմում, մեկը ասում է, վայ, ինչ սոված եմ, մի բան ուտեմ, դե ես կուտակվում ա ու դու զալու ես մնում։ Տենց բան էլ կա։ Բուս, աղջիկի հետ տեղ ես եթե, բա չլի, չլի, հե, մի 50,000, բա չլի գոնե։ 50,000? Դա սրան որտեից 50,000, ես 50,000 ունենալ երեք ամիս սենց օտիդո կապրել, էլի։ Որից լսես, ավելի լավ այդ աղջիկին հրավիրես ձեր տուն։ Չէ դե, տուն ոնց հրավիրեմ։ Ես մուզմուզը աշխիս հուժան աղջիկները ձեռք բերեմ։ Եմ ասում ձեռք բերեմ, որտև դա իրա համար ձեռք բերում ա։ Չէ, հեջ էլ խուժան չեն, երկուսն էլ բարոյական աղջիկներ են, մանավանդ երկուսից մեկը։ Դե լավ, լավ, հելիք քաջու ջան, հելիք պատրաստվեք, որ դու էլ ես ներկա լինում քեֆիս, ամենալավ շուրիդ կհագնես։ Ինչի, ես հագինս վատնա։ Հատ ինձ, աշկիս դու չեքր։ Հապեր, լսիլը, կարաս ինձ պարտքով փոխտաս, դեմի 50,000, լավ, լավ, եղավ։ Հապեր, ես ես քանի օրը լավ միտիացել եմ, ես կեզ միատ լավ խորհրդամ, դու ուշադիր լսի, ուրեմը դու պտի նեց աղջիկ կպցնես, որ ինքը կեզ արխային տանի տեղը տեղին պատիվ տասկացար, կամ էլ պտի ենքան փող աշխատես, որ նոր դրա մասին կարնաս մտացես, մի խոսքով քեֆի ժամանակ խոսանք։ Հապեր, իսկ էդ որտեղ որ դու աշխատում ես, կարամ ես էլ չիլնի կամ աշխատեմ։ Ես ախոր ուզում եմ աշխատեմ ձեր մոտ, Վարդան Զավենիչ, դուք էն մարդ եք, որը կարա իրականացնի իմ երազանքը։ Ես չգիտեի, որ երազանքներ իրականացնում է, ճիշտ է, ամեն ճանում եմ ժողովրդի համար, բայց երազանքներ իրականացնելու։ Լսի, այ, այ տղա, եթե քեզ առանց մակիաժ անելու թողել եմ, որ գնաս, դա քեզ համար արդեն մեծ երջանկություն։ Պարոն Զավենիչ, խնդրում եմ էլի, ես հավատալիմ աշխատող կլինեմ, վաղվանից գամ ձեր մոտ աշխատանք էլի, պետ ճիշտ է, ոնց որ այսօր չեմ կարամ, խոյի բանակի քեֆն էլի, բայց վաղվանից արդեն կարամ գամ աշխատեմ։
Որտեղ է տեղի ունենալ ու դեքը։ Ռեստորանում։ Համբարձում։ Դու շատ բարի տղա ես։ Ահա։ Մա ուշադրի պրսի, թե ինչ եմ ասում։ Քեզ տալիս եմ վերջին հնարավորությունը, եթե սպասելիքներս իրականացրեցիր, իմ հետ կլինես։ Իրականացնեմ, Զավենիչ ջան։ Վարդան Զավենիչ։ Վարդան Զավենիչ։ Սա քո համար քննության նման մի բան կլինի։ Ամեն ինչ անում ես, որ այդ միջոցառումը տեղի չունենա։ Ես դրանց ինչ պիտի ուտեմ։ Թող չկայանա։ Բայց սա ախր Վախոյի միակ բանակի քեֆն է, պարոն Վարդան Զավենիչ ջան։ Ես էլ ասելու բան չունեմ։ Ինչ նիրեմ, որ գիշերը դիմանամ, սա գիշեր տժալու ենք։ Նիրի, բայց էլ տնից չգնաս, լավ։ Դու գիտես, ես քեզ ինչքան շատ եմ սիրում։ Մորս, բայց արև թե գիտեմ։ Ահա, որ շատ եմ սիրում, որ բանակում էիր, միշտ տխրում էի։ Բանակ տեղը սաղսել տխրում էինք Զմիմյանս համար, բայց եկա հասա տուն, այդ տխրությունը վերածվեց անտարբերության։ Չէ, անտարբերություն չվերածվեց։ Ուղղակի այդ պահին շտապում էի, Անուշիկի հետ տեղ պիտի գնայի, դրա համար չհարթուկեցի։ Այդ Անուշիկի անունը Միտուելի Իլենջան խնդրում է։ Դրան գիտես ես մի օր ինչ եմ անելու, էդի ոնց որ իմ ջղայնության կայցքարը լի։ Բայց ինչ արել, որ դու իրան տանել չես կարողանում։ Ես չեմ ուզում, որ դու տենց աղջինյակների հետ շփվես, հասկացի։ Էլի սկսեցիր մխո։ Հա, էլ քեզ չտենամ իր հետ, ասում եմ։ Մխո, ինքը իմ ընկերուհին է, ու դու պիտի հաշվի նստես այդ փաստի հետ։ Ես այդպես անիմաստ փաստերի հետ հաշվի չեմ նստում։ Դու իր հետ ոչ մի կապ չունես, ժողում ես։ Ինքը ուրիշ կյանքով ապրող աղջիկ է, դու ուրիշ։ Չէ, թվում է, թե ինքը ուրիշ կյանքով ապրող աղջիկ է, բայց իրականում նորմալ աղջիկ է։ Եթե ես դրան մի անգամ էլ կարճ յուպքով ու բաց դուշերով ես օջախի մեջ տեսա, նա դուրի հանելու եմ գցեմ Ցեզարի դեմը թո գզի։ Մխո, որ դու կարպիտի կամ են մյուսի հետ շփվում ես, ես ինչ-որ բան քեզ ասում եմ։ Չէ, չէ։ Ոյ։ Իրի դուրը մնի Դանուշիկին ում հետ բացեցրի իր համեմատիր։ Դու գոնե ջոգում ես իրանց կլասների տարբերությունը։ Ի Դանուշիկը ինչքան էլ կայնի կաբլուկների վրա կամ Փիլակյանի վրա դաժը, չէ՞։ Չի հասնի իմ ընկերների բարձրությանը, նրանք անհասանելի բարձունքներում են։ Դե քո այդ անհասանելի բարձունքներից մի հատ ցածի չի ուտես, թե իրականում ինչ է կատարվում, լավ։ Հորս պայծերերիվ, ես բաներ քեզ ասի։ Ոնց հա։ Սազմա։ Բայց ոնց որ մի քիչ փոքր է համը։ Դե բաճել ես է գակ ջան։ Բայց եսի հիմա ես չեմ հակնի, մի քիչ սրտեր են գնի նոր։ Այսօր մխոյի բանակի քեֆն հապեր։ Հա բա ինչի մեզ չի կանչել։ Մենք ով ենք, որ մեզի կանչի համո ջան։ Դաժեն համբարձումին ու քաջիկին ա կանչել, սաղ զորաց հրտաս տղերքին կանչել ա բացի մեզնից։ Ա ինչ ուզում են թո անեն է։ 100%։ Համել որ ընդեղ Վրամցյան մեզ տենար ապեր, կիմանար որ մխոյի հետ ենք ծառայել, մեր համար լավ չէ լինի համո ջան։ Հա, էդ էլ կա։ Գագ, կգնաս լավ բաներ առնես ապես։ Լավ բանը ո՞րն է։ Դե, ձողիկ, պեչենիկ, թխվածքիկ, ամեն ինչի փոքր է, էլի, որ շատ փող չգնա։ Ովույն եմ հրավիրել մեր տուն ապել։ Ձերս երկու կոպեկ փողս տեսել, ուզում ես վերջը տաս, հա։ Դե բասի, քանի մոտդ փող կա, վերջը տամ, էլի, է, հովույն կանչեմ։ Համել գիտես, հովոն ուշանալ չի սիրում։ Դե գոնե ասես, ճամփից հետը սառնեի բերեի համո։ Դե հատուկ ես հիմա ասում, որից ծրես հետը մենակ մնաս, հա։ Դե բա կարոտել եմ, կարողա ուզում եմ թուշը պաչեմ, բան, մենակ չլինենք։ Է։ Լե բացե գարա։ Եկավ։ Բարև, սպիտակ աղավնի։
Ես մոռացել եք, հա, ինձ արա։ Չէ, Անգելինա ջան, ուղղակի մի քիչ զբաղված էինք, փնտրտուկների մեջ էինք, էլի։ Կարս մեզ շնորհավոր ես, Հովո ջան, իմ շնորհիվ աշխատանք են ընդունել։ Հա, այդ որտեղ է որ։ Երշիկի ցեխում, Հովո ջան, առաքիչ։ Ծանոթ մանոթ եք, հա, խառնել աշկիս։ Ինչի՞ իմ եզում պակաս ծանոթա որ։ Գակ ջան, դե գնարի, էլի։ Վստուրա է գնում, չեմ հասկանում։ Գնա բանման առնի, որ նշենք։ Կսպասեք ինձ։ Ոնց էի կարոտել քեզ, Ազիզ։ Հա, լավ, լավ, ոտենց մի նայ։ Հալացնում եմ, չէ։ Հա, ցս նայ, քիչ չմնում, երկու կապ եք անեմ տա։ Ոխ, ոնց եմ հոգնել, մորս արև։ Պատկերացնում եմ։ Պախ, պախակ։ Ախ, ախ, ոտս խպեց են էի կոտին։ Ամը դու գնա էլի։ Ես։ Լավ դե թրի արի իմ երկու րոպեվը բանը։ Ա, պաղ-պաղակ էլ կբերես։ Ինչի գերջա։ Այդ դրա համար այն արիքին ուղարկիր։ Ապավուծ կյոնքս։ Ալը նա դինջուց երա։ Նչեսան, որ տեղիցը սրել եմ տխուր կրնի քո համար այի հոգնած։ Որում դու գնում ես հավում են հրա, ինչա կատարվում աղբեր։ Համբարձում ջան, մխոն քնածը։ Ես մի րոպեով եմ, բացանում եմ մոտը, իջնեմ էլի։ Բայց ինքը ասել է, որ իրան ոչ մեկ չանհանգստացնի։ Չէ, չէ, ես չեմ անհանգստացնում, Ազիզ ջան, ես ընդհակառակը օգնում եմ։ Դու բայց դեր, Զիրու ջան։ Մախո, մեխա։ Իդու ինձ ասեց մեխա։ Հապերջ, ես ասեցի, բայց նրաման ասեցի, որ մի անգամից արտանաս, էլի։ Նուխըդ կբացեմ մանը միատ ինձի մեխա գես ասի արը, դու ոպշի ինչքուրձ մեզ դի։ Ապերջ, ոնցոր շատ վատ սիտուասյոնում ենք հայտնվել։ Ինչ սիտուասյոն։ Հապեր, ոնց որ Վարդան ինձ կվերցնի աշխատանքի։ Պետերը վետը որն էր է։ Առաջարկած պայմանն ավատ։ Ինչ պայմանը դի ասա, սպանի դրա մի կարող է, հա, հարստան պատասխանիս, հարստան պատասխանիս, երդ այդվի էլի, երդ այդվի լիքըդ։ Բայց դե ճիշտ է, ոնց որ խոսք տանող բերող եմ նմանվում, բայց դե քեզ չեմ կարա չասեմ էլի։ Վարդան ինձ ասեց, որ եթե ես ուզում եմ իրա մոտ աշխատեմ, ուրեմն պետք է նենց անեմ, որ այդ քեֆը տեղի չունի։ Բայց ես էլ լավն եմ, բայց ես քո հակի քուրքը ավելի լավն եմ։ Ուզում ես ես քուրքը տամ դու հակի։ Ժամշին էլ է կանչել։ Հա, սաղին կանչել է, բացի համը գագոյից։ Մեջների կրակադիլները իրանք էին, հա։ Լավ։ Մինասությունին կարոտել եմ։ Ես էլ։ Կարել ես մի քանի վաղթ գնալ։ Հա, կարել եմ հիսման վերսել գնալ տեն ատղեքի։ Հա, պարդեր բերեմ, պարդեզի ծարջոր բերեմ, հա, հելի։ Հա, բերիչ։ Հա, մի դասիս սիրած երկ։ Իլոնա։ Չուին եմ։ Հաշտոն։ Տանցասա տեղին կետում էլի։ Ե՞, լիվ ճան, դու ես։ Ես տեղ է գնում։ Հա, մեր մխոյի բանակի քեֆը։ Ես էլ կգամ։ Չէ, դե դու ուր գաս։ Բահո, ստեղ մենակ չեմ նստելու։ Լիլ, էդի տղեկի քեֆը, բանակի քեֆերը չգիտես ոնց ա լինում։ Ես քո հետ կգամ, որ այդքան տղեկի մեջ չձանձրանաս։
Ես համաձայն եմ, որ դու իմ հետ գաս, բայց մենակ մի պայմանով, որ եղունգներդ կկարճացնես։ Գժվեցիր։ Այս երկու ժամ սալոնում եղունգներս են սարքում։ Ապա ես քեզ դուսը կսպասեմ։ Լին, Լին, եղունգներդ կարճացու։ Ես էլ եմ ուզում մարդավարի գրկվեմ։ Այդ ո՞նց ես ինձ գրկում։ Այդ ի՞նչ, ո՞նց ես գրկում։ Լավ ասեց։ Կարես ընդհանրապես չգրկես։ Կամ այդ ո՞նց ես ինձ պատճում։ Ո՞նց եմ պատճում։ Հլը պատճեմ։ Այդենց եմ պատճում։ Զզում ես նորմալ թուշս պատճես, հը՞։ Ուզում ես այսքան աշխատանքս ես ջուրը գցեմ, չէ՞։ Բարձա։ Ինձ ասիք տինը, ես սիտուեսյունում, ձեր ուղիղները ունց է բարոտենը։ Ապե դե եթե տվյալ անձնավորությունը կարավա։ Չոքնեցեք։ Ինչ ես անում, Ռոմիկ, Ռոմիկ, ինչ ես անում, ես ինչ ես անում, Ռոմիկ, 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 չես լսում, Ռոմիկ, Ռոմիկ, չես լսում, էլ նայ ուր ինձ է նայում, բայց ստիչի։ Ասա, լսում եմ։ Ասում եմ ինչ կարծիքի ես, ինչ անենք։ Արա դե ուշքդ վրետ պայ էլի արա։ Դրա համար ենք ասում էլի Լոմի քիչ կին ունայի աղբեր։ Դե եթե ես իրավիճակում կարաս ատեցին մի օգուտ տաս, ուրեմ ես կա ցավը տանեմ։ Փստուրին իմ սիրած քեֆը հոդս ցնդից, հա։ Արա բայց ո՞նց անենք, որ այդ քեֆը չլի։ Ատեցին ասա քեֆ չես ուզում։ Հարցի չի էր, ստինես մոմինտը, որ բնի վարդանենց ականջին հասցվի, որ ինչ-որ բան այլ է, որ իրանք իմանան մի բան եղել է, որի պատճառով այդ քեֆը ոնց որ հոդս է ցնդի։ Ապե արի քեզ գցեն քաց ու տակ, որի վիճակի չլինես քեֆին մասնակցելու։ Էլ դու էլ որ չմասնակցեցիր, ինքս ինքյան քեֆը տեղի չի ունենալու ու կստացվի իր մարդ ու արած գործնա։ Հա, բայց տենց էլ մեր ընկերոջն ենք նեղություն տալի։ Բա հետո Վռամձյան ի՞նչ ենք ասելու։ Վռամձյան չի իմանա, որ մենք ենք տպել։ Արա ձեզ թվում է ես էլ թողեցի, հա, որ ձեր բութ մտահղացումները իրականացնեք։ Ենեցի Եղանդով քննարկում են։ Արա ես բավեշի խի եմ ձեր հետ ընկերությունը։ Դե մեր ոնց որ շփման լեզուն կամ միջոցը հարստությունն է եղել։ Բայց դե այնքան ենք տվել իրար այդ առել, որ հոգի արազատություն է մտել մեջներս իրար հանդեպ։ Ու հարստությունը ինքստինքյան անցել է երկրորդ պլան։ Երկուս կտանեմ քեզ մեր օֆիս։ Նայում տեսնես ցանոթանաս է դեռ որոշենք։ Ո՞նց։ Այսինքն համաձայն ես, որ աշխատեմ։ Դե համաձայն չեմ։ Ենքուս կուգաս կծանոտանաս, հետո կմտածում։ Բա աշխատավարձի պահով բան չի ասել։ Երկուց կսե։ Միատում շատ կարևոր բան սուսիք։ Եթե ընդեղ հանգարս կնգադես, ինք է կամ ուրիշ ինչ որ մեկը, միատում մետաքրքիր տարօրինակ բան, միատում նայվածք, կամ ես իմ ռեպլիկե ինչ է, անպայման, անպայման ու անպայման կուրսիք պահես։ Նա, բայց ինչ պտի լինի։ Որ իմանամ ինչ կերնի, մի բանից տեմը կարնի։ Լավ, լսի, որ գնաս գաս, հարսանիքի հետ կապված մի քանի բան կա պարզել։ Ինչ կա պարզել։ Դե երկրորդ թեմայա, հիմա չեմ կարող ասել։ Կգաս կասեմ։
ինձ թվում է չի հասնի, դուս բանակի քեֆին գամ։ Ինչի՞։ Ինչ-ինչի։ Այդ ցավտամ ես ունենք ծանրոր է եղել իմ համար։ Ես քանի հատ առաքիչ եմ այսօր ազատել աշխատանքից։ Դա գուցե դեպի դեր արա, ուխտ ոնց որ ունեն։ Լավ էլի, գոնե այսօր տրամադրությունդ մի փչացրու։ Մարգուշ, դրանց փող չեմ տալու։ Իշի։ Դա դրանց վերջին աշխատավարձը երազներում են տեսնելու։ Մի րոպե։ Մարդիկ աշխատել են։ Աշխատել են, ուրեմն պարտավորես վճարես, վերջ։ Այս հավատան է, բայց ո՞նց են աշխատել։ Դու գիտես, առաքիչի աշխատանքը ինչքան դժվար, բարդ, բայց միևնույն ժամանակ վեր գործ է։ Ցուրել որ, ասենք, իրանց ապրանքը ճիշտ ներկայացնեն, որ հեշտ ծրվի, ժպտան, սիրաշահեն։ Մի հատ ժպտան, չէ, ուխտի պես վրա կանեն, չոր ցավը բերեն դեպքերին։ Կարանկա։ Արի։ Մխոն չկա։ Ունե դու գնահովում կուրկկան հանգիստ կնենք էլի։ Մա կարող ես այդքան ժորդի մոտ խայտարակ կլնեմ։ Արի ասում եմ քեզ, դավել արա դուց։ Սենց կրակի մեջ ընկներ կներ արա։ Դես ինչ նա կարտում։ Լոմիկ նա պատկերացնում սլա։ Որ մենը կսեի սորոցի մեջ կնեմ։ Տոլսի այդ գլորիկ։ Գնա դու պակի կուրկը։ Երբեք։ Հա բայց քանս հետելով կմնար։ Էհ, ո՞նցը։ Գլուխն էլ դինը կարի։ Ուզում ես անվճար մտնել Երևանի 10 ակումբներ եւ լիարժեք լիցքաթափել, ձեռք բեր Անելիկ բանկի եւ Boom Amsagri համատեղ Boom Energy Visa Plastic Card։